Շնորհակալություն։ Հիմա ասենք մենք գտնվում ենք Արտիկի թիվ 3 ավագ դպրոցում։ Հասեմ, որ կառավարության որոշման համաձայն Արտիկի թիվ 7 դպրոցը եւ թիվ 3 դպրոցը վերակազմակերպվել են միացման ձևով, այսինքն Արտիկի թիվ 7 ավագ դպրոցը միացել է Արտիկի թիվ 3 ավագ դպրոցին։ Այստեղ միացման հիմնական ամենակարևոր պատճառներից մեկը երեխաների կրթություն, նորմալ կրթություն ստանալու այդ կարիքը բավարարելն է։ Հաշվի են առնում են մի շարք պայմաններ, որոնցից ամենաառաջնահերթը եղել է շենքային պայմանները, ինչպես նաև հաշվի առնում են դպրոցների միջև եղած հեռավորությունը, նյութատեխնիկական բազան։ Եթե համեմատել լինենք Արտիկի 7 և 3 դպրոցները, իրոք անհամեմատելի է, խնդրեմ, դուք էլ կարող եք տեսնել ու կառավարանքը, սենյակների պայմանները, նույնիսկ լաբորատոր բազան, նյութատեխնիկական բազան։ Մենք իհարկե զրուցեցինք և մանկավարժական կոլեկտիվի հետ, այնտեղ կային ծնողներ, որոշ մասնավորված աշակերտներ, նրանց հետ նույնպես զրուցեցինք։ Այստեղ անկեղծ ասեմ, զրույցի արդյունքում որևէ մեկը հետաքրքիր էր ու զարմանալի ինձ համար, որ կրթության որակի հարց որևէ մեկը չբարձրացրեց։ Ես շատ սպասում եմ, որ ոսկեր գնալու կրթության որակից, բայց նման հարց որևէ մեկը չբարձրացրեց։ Մենք քննարկել ենք կոլեկտիվի հետ, նորության հետ, այստեղ նաև խնդիր կա մանկավարժների հետ, անկեղծ ասեմ, Արտիկի 7 ավագ դպրոցում մի փոքր ուռճացած աշխատակազմ կա այդ առումով, հետևաբար մի քիչ ավելի դժվար է մեր համար աշխատանքները, ուսուցիչներին աշխատանքի տեղավորման հետ կապված, թեև լուծելու ենք նաև այդ խնդիրը, այս պահին նաև Մարզպետարանի կրթության վարչության համապատասխան աշխատակիցների հետ ենք զրուցել, փորձելով նաև հիմնական դպրոցներում աշխատատեղերով ապահովել ուսուցիչներին։ Այսինքն փորձելու ենք մաքսիմալ ուսուցիչներ ներգրավել աշխատանքը, որպեսզի ոչ չմնա, բայց ինչ վերաբերում է պայմաններին, շատ զարմանալի է, որ ծնողը չի ցանկանում, որ իր երեխան նորմալ պայմաններում։ Այո, օրինակ, պարոն Արշակյան, կներեք, այնտեղ ուսուցիչներ կային, որ պնդում են, որ մենք դասադուլ ենք հայտարարելու, դուրս ենք գալու քաղաքապետարանի դիմացույց ենք հայտարարելու, դպրոցը փակվելու համար, ինչ կարծիք ունեք այդ թվի։ Ուրեմն ասեմ, որ այդ ինչ որ այդ նման հայտարարությունները իհարկե եղան, բայց ասեմ, որ դա կեղծ օրակարգ է, դա արդարացված չէ և չի կարող արդարացված լինել, որովհետև կոնկրետ այս դեպքում կատարվում է գործընթաց, որը իշայի երեխայի է, երեխայի կրթություն ստանալու ամենակարևոր իրավունքը նորմալ կրթություն ստանալու իրավունքն է ապահովում։ Դա ասեմ երկրորդն է, 7-րդ ավագ դպրոցում շատ քիչ աշակերտների համակազմ, մոտ 100 աշակերտ, և այդ 100 աշակերտը ևս նորմալ կոգիկ պայմաններում, նորմալ պայմաններում կրթություն ստանալու իրավունք ունեն։ Ավելին ասեմ, որ 3-րդ ավագ դպրոցը համաշխարհային բանկի ծրագրով նախատեսվում է հիմնանորոգում, և այդ հիմնանորոգումից հետո այս եղած պայմանները էլ ավելի են լավանալու և ավելի բարեկարգվելու են։ Այո, Արտիկ քաղաքում հաշվարկները նաև ցույց են տալիս, որ մեկ ավագ դպրոցը բավարար է։ Այստեղ խոս գնաց նաև հեռավորությունների եւ այլը, դա էլ հաշվի առնվել է, երկու դպրոցների միջև եղած հեռավորությունը ընդամենը 800 մետր կամ 1 կիլոմետրի սահմանում է։ Իսկ այս դպրոցը ունի բոլոր պայմանները աշակերտներին ընդունելու։ Այս պահին այս դպրոցը կարող է ընդունել 350 աշակերտ լիարժեք ձևով, իսկ երկու դպրոցների աշակերտները իրար հետ մոտավորապես 230 կամ 240 աշակերտ է լինում։ Պարոն Վարակյան, չեք ասի, ձեր դպրոցը ինչքան աշակերտ կարող է ներգրավել ուսման մեջ այստեղ։ Ուրեմն դպրոցը այս պահի դրությամբ կարող է կրթության համար ապահովել աշակերտների տեղ 320-ից մինչև 350 աշակերտի համար։ Այս պահի դրությամբ ես դպրոցում ունեմ 152 աշակերտներ, բայց դպրոցում կարող եմ տեղավորել մինչև 350 աշակերտ։ Այսինքն 7-րդ դպրոցից որ տեղափոխվեն տվյալ աշակերտները։ Դե բնականաբար, եթե 152 աշակերտ մերն է, ինչքան ես տեղեկացված եմ 100 աշակերտ 7-րդ դպրոցն է, այդ ամբողջը կլինի 250 աշակերտ, որը լիովին։ Շատ բարի, պարզ է։ Իսկ այ աշակերտների ավելացման դեպքում դուք չեք ասի
ձեզ աշխատակազմի մեջ ուսուցչական մասով անհրաժեշտ ուսուցիչներ այն դպրոցից պետք է այստեղ աշխատեն, թե ոչ? Դասարանները միանալուց հետո, որովհետև երկու դպրոցում է կամ թերբերված դասարաններ, հնարավոր է, որ դասարանների միացում նաև լինի, եթե նույն հոսքն է։ Այդ պարագայում մենք նաև տեսնենք, ինչքան ժամաքանակ կա, ինչքան ժամաքանակ կավելանա և ես ինչքան մարդ կարող եմ ընդունել։ Այդ ամբողջ ժամաքանակը ես տրամադրելու եմ այն ուսուցիչներին, ովքեր 7-րդ դպրոցից կարող է մնան անհրաժեշտ աշխատանքի։ Շնորհակալություն։